Հեռադիտակ։ Հեռադիտակը օպտիկական սարք է, որը մեզ օգնում է հեռավոր առարկաները տեսնել մոտից։ Այն լայնորեն օգտագործվում է աստղագիտության մեջ աստղերի, մոլորակների և տիեզերքի ուսումնասիրության համար։ Հեռադիտակի աշխատանքը հիմնված է լույսի բեկման վրա։ Հեռավոր առարկաներից եկող լույսի ճառագայթները գրեթե զուգահեռ են։ Երբ դրանք ընկնում են հեռադիտակի օբյեկտիվի լինզին, լինզը հավաքում է ճառագայթները և ստեղծում է փոքր շրջված պատկեր։ Այդ պատկերը հետո անցնում է օկուլյարով, օկուլյարը գործում է ինչպես մեծացնող ապակի և պատկերը մեծացնում է, որպեսզի մեր աչքը կարողանա այն պարզ տեսնել։ Հեռադիտակը հիմնականում բաղկացած է երեք մասից՝ օբյեկտիվից, լինզից, օկուլյարից և խողովակից, որը պահում է դրանց ճիշտ հեռավորությունը։ Կան հեռադիտակների երկու հիմնական տեսակներ՝ բեկող և անդրադարձող։ Բեկող հեռադիտակներում օգտագործվում են ոսպնյակներ։ Երբ լույսը հեռավոր աստղից անցնում է ոսպնյակի միջով, այն փոխում է իր ուղղությունը և հավաքվում մեկ կետում, ստեղծելով պատկեր։ Այդ պատկերը հետո մեծացվում է ակնադիտակի միջոցով։ Անդրադարձող հեռադիտակներում լույսը հավաքվում է կոր հայելու օգնությամբ։ Հայելին կենտրոնացնում է լույսը և փոխանցում այն դիտման համակարգին, ինչի արդյունքում ստացվում է պայծառ և հստակ պատկեր։ Հեռադիտակի կարևոր հատկություններից մեկը լույսը հավաքելու կարողությունն է։ Որքան մեծ է ոսպնյակի կամ հայելու չափը, այնքան ավելի շատ լույս է հավաքվում, և հնարավոր է տեսնել ավելի հեռու ու թույլ երևացող օբյեկտներ։ Այսպիսով, հեռադիտակը մարդու համար կարևոր գործիք է, որ հնարավորություն է տալիս ուսումնասիրել տիեզերքը։